մասին վարչապետնել է անդրադառնում փոփոխությունների։ Դուք ո՞ր ծրագիրն եք համարում հեղափոխական, որ առաջիկայում իրականացնելու եք, եւ տնտեսությունը փոխելու է ու տարբերվելու է նախկիններից։ Հեղափոխականը նա է, որ ցանկացած մասնավոր նախաձեռնություն գաղափարից դառնում է իրականություն, եւ չեն ստեղծվում որևէ խոչընդոտներ, այլ կառավարությունն աջակցում է ամեն միջոցով, որպեսզի այդ անցումը տեղի ունենա։ Հիմնական շոշափելի որևէ ծրագիր կարող եք ներկայացնել, որը իրականացվելու է տեսլական։ Տեսեք, ես եւս մեկ անգամ ուզում եմ ցույց տալ, որ ծրագիրն իրականացումը վաստակ հատված է։ Կառավարությունը ընդհանրապես աջակցում է, հրախուսում է, խթանում է բոլոր ծրագրերի եղանակները, որպեսզի այդ ծրագիրը խոչընդոտների չհանդիպի։ Պարոն ախորաշ, հարցի լրացումը ձեր իշխանությունների ընդդիմադիրները պնդում են, որ տնտեսությունը հեղափոխություն տեղի չի ունենում։ Դուք որպես այդ բլոկի ղեկավար ինչպես կարող եք հակադարձել, հասկանալի է, որ վարչարարություն կա, պայմաններ դիտի կստեղծի, բայց գուցե նաև այստեղ վստահության պակաս է կա ներդրումների կողմից, ինչ կարող ասել։ Առաջին հարցին ձեր մասի պատասխանել, ձեր հարցի առաջին մասին պատասխանեցի։ Այսինքն կառավարությունը վարչապետի գլխավորությամբ ես շարունակում եմ ցերեսեք մինչև վերջին։ Առաջին հարցի պատասխանը ձերն է, որ եւ վարչապետն է հայտարարել, եւ կառավարության կողմից են եղել հաստատումները նույն առնչությամբ։ Չկա որևէ ներդրումային գաղափար կամ ներդրումային ծրագրի հեղինակ, որ ցանկանում է այսօր առաջ գնալ իր պլաների ուղղությամբ եւ պետական կառույցները խոչընդոտում են կամ ստեղծում են ձգձգումներ կամ առաջացնում են այնպիսի սահմանափակումներ, որոնք ունեն հակամրցակցային բնույթ։ Դա առաջին նախադրյալն է եւ այն ազդակը, որ կառավարությունը փոխանցում է ներդրումային ծրագրերի հեղինակներին նախաձեռնողներին։ Իսկ ինչպես են դրանք առաջ գնում, միշտ չէ, որ ինչ որ ասվում է ակնհայտ պահին անմիջապես, բնականաբար կառավարման տարբեր կառույցներում կարող են լինել տարբեր այդ թվում վարչարարական դանդաղեցումներ, մենք ուշադիր ենք այն բանին, որ դրանք երբ որ նկատվում են անմիջապես վերացվում։ Մոտավոր թիվ կարող եք ասել այս տարի, հա, նախորդ համեմատ որքան կաճի ներդրումների ծավալը։ Դուք նշեցիք ՀՆԱ-ի հետ համեմատությունը 2020-ից հետո, հա, իսկ 19 թվականին։ Կարծում ենք, որ 2019 թվականի արդյունքներով մենք համախառ ներդրումների նկատմամբ 20%-ի գերազանցով ներդրումներ կունենանք, մասնավոր ու պետական հատվածի միասնացված։ Իսկ մասնավորը ավելի շատ, որտեղ պետական միշտ այդ աճը ներկամակարդակից ավելի շատ տեղի կունենա ՀՀ մասնավոր հատվածում կատարվող ներդրումներին։